Միջազգային լրահոսն այսօր։ Երուսաղեմի հայկական թաղամասի Կովերի պարտեզ կոչվող տարածքը շարունակում է մնալ պայքարի ու բախումների կենտրոնում։ Նախորդ տարվա գարնանը ոստիկանների հսկողությամբ տարածք են եկել Կովերի պարտեզը 98 տարով վարձակալած իսրայելական ընկերության մի խումբ ներկայացուցիչներ, ավերել հերթապահության 2 տնակները։ Կովերի պարտեզը իսրայելական կողմին պետք է անցներ մի վիճահարույց պայմանագրով, որը կնքվել էր հայոց պատրիարքարանի հետ, որից հետո հայկական կողմը միակողմանի չեղարկել էր ու իր հերթին դատարան դիմել։ Պարտեզը հայկական պահելու համար տեղի հայերը շարունակում են պայքարել։ Արդեն 500 օր է մենք այստեղից չենք հեռանում, հիմա դատական պրոցեսը ընթացքի մեջ է։ 2023-ի նոյեմբերին մեզ վրա սկսվեց առաջին հարձակումը։ Իսրայելացիները զինյալներով ու վարժեցրած շներով հարձակվեցին մեզ վրա։ Դրանից հետո սկսվեց մեր պայքարը եւ օրը 24 ժամ մենք հերթապահում ենք Կովերի պարտեզում։ Նույնիսկ ԱՄՆ-ից փաստաբաններ մեզ միացան, օգնում են ինչով կարող են։ Մեդիահաբի զրույցում ասել է Երուսաղեմահայ Պետիկ Կիրակոսյանը։ Հայոց պատրիարք Նուրհան Մանուկյանը փաստել է, որ ինքը պայմանագրից տեղյակ չի եղել, դրա կնքման համար մեղադրում է արդեն կարգալույծ արված պատրիարքին։ Միացյալ Նահանգները եւ Ուկրաինան Սաուդյան Արաբիայի մայրաքաղաք Ռիադում կքննարկեն 6-ամսյա հրադադարի մասին հարցը։ Այս մասին հայտարարել է ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի հատուկ բանագնաց Սթիվ Ուիտքոֆը։ Մենք այժմ քննարկում ենք ուկրաինացիների հետ հանդիպում կազմակերպելու հնարավորությունը Ռիադում կամ Ջիդայում։ Այսպիսով քաղաքը կարող է փոխվել, բայց դա կլինի Սաուդյան Արաբիան եւ ես կարծում եմ, որ գաղափարը խաղաղության համաձայնագրի, ինչպես նաեւ լրացուցիչ 6-ամսյա հրադադարի հիմքեր դնելն է, ասել է Ուիտքոֆը։ Ավելի վաղ Fox News-ը հաղորդել էր, որ ԱՄՆ-ի եւ Ուկրաինայի բանակցությունները խաղաղ կարգավորման շուրջ կմեկնարկեն մարտի 11-ին Սաուդյան Արաբիայում։ Ամերիկյան լրատվամիջոցի հաղորդմամբ ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն հատուկ բանագնաց Սթիվ Ուիտքոֆը եւ Թրամփը խորհրդական Մայք Ուոլցը կհանդիպեն ուկրաինական պատվիրակության, այդ թվում Զելենսկու գրասենյակի ղեկավար Անդրեյ Երմակի հետ։ Վերջին օրերին Սիրիայի ծովափնյա շրջաններում տեղի ունեցած բախումների ընթացքում ավելի քան 340 խաղաղ բնակիչ է զոհվել։ Այս մասին հաղորդում է մեզ Բրիտանիայում գործող Սիրիայում մարդու իրավունքների դիտորդական կենտրոն կառույցի ղեկավար Ռամի Աբդուլլահմանը։ Նրա խոսքով զոհերի ճնշող մեծամասնությունը Սիրիայի բնակչության ավելի քան 10% կազմող ալավիների համայնքից են։ Սիրիացի իրավապաշտպանի խոսքով սպանությունները կատարվել են կառավարական զորքերի եւ դրանց հետ համագործակցող զինյալների կողմից։ Ավելի վաղ Սիրիայի ներքին գործերի նախարարությունը հաստատել էր, որ կառավարական ուժերի Ասադի ռեժիմի մնացորդների դեմ իրականացնող գործողության ընթացքում խաղաղ բնակիչների դեմ բռնության առանձին դեպքեր են արձանագրվել։ Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարությունը տեղեկացնում է, որ Կուրսկի մարզում գործող ստորաբաժանումներին հաջողվել է 3 նոր բնակավայր ազատագրել։ Խոսքը մարզի արևմտյան հատվածում գտնվող Վիկտորովկա, Նիկոլաևկա եւ Ստարայա Սորոչինա գյուղերի մասին է։ Անկախ աղբյուրները Ռուսաստանի ռազմական գերատեսչության հաղորդագրությունը դեռ չեն հաստատում։ Եթե այս տեղեկությունները հաստատվեն, ապա դա կնշանակի, որ ռուսաստանցի զինվորականները հյուսիսից ընդհուպ մոտեցել են նախորդ տարվա օգոստոսին ուկրաինացիների կողմ գրավված Սուջա շրջենտրոնին։ Նախորդին բրիտանական The Telegraph-ը հաղորդել էր, որ ռուսական զորքերը առաջխաղացում են ապահովել նաև Սուջայից հարավ ընկած շրջանում, ինչը Կուրսկի մարզում տեղակայված 10,000-անոց ուկրաինական զորախմբի շրջապատման իրական վտանգ է ստեղծել։ Հիշեցնենք, նախորդ տարի օգոստոսին ուկրաինական զինուժը հանկարծակի գրոհ է նախաձեռնել եւ ներխուժել է Կուրսկի մարզ, գրավելով ավելի քան 1000 քառակուսի կիլոմետր տարածք։ Նոյեմբերին Ռոջերսը հայտնել է, որ Ուկրաինան կորցրել է Կուրսկում գրաված տարածքի ավելի քան 40%-ը։ Վրաստանի ոստիկանությունը անցած գիշեր Թբիլիսիի կենտրոնում բերման է ենթարկել ընդդիմադիր Լելո կուսակցության գլխավոր քարտուղար Իրակլի Կոբախիձեին եւ քաղաքական այս ուժի երիտ թևի 3 անդամներին։ Վրացական լրատվամիջոցների փոխանցմամբ ընդդիմադիրները բերման են ենթարկվել այն պահին, երբ վերադառնում էին Ռուսթավելիի Պողոտայում կազմակերպված հանրահավաքից։ Խոզարկության ժամանակ բերման ենթարկվածներից մեկի Բեկա Բերզիշվիլիի մոտ լազերային ճառագայթներ արձակող սարք է հայտնաբերվել, նրան տուկանել են 2000 լարիով, շուրջ 280,000 դրամ։ Մյուս ընդդիմադիրներին մի քանի ժամ ոստիկանության բաժանմունքում պահելուց հետո ազատ են արձակել, նախապես նրանց դեմ վարչական վարույթ հարուցելով։ Թբիլիսիում եւ Վրաստանի այլ քաղաքներում 3 երթեր հանրահավաքներ են անցկացվել, երկրում հակակառավարական ցույցերի սկսվելուց ի վեր 100 օրվա կապակցությամբ։
Երեկվա ակցիաների կարգախոսներ մինչև վերջ։ Ցուցարարների հիմնական պահանջը արդեն 3 ամիս մնում է անփոփոխ՝ արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Նրանք կոչ են անում նաև ազատ արձակել իրենց մոտ 50 համախոհներին, որոնց դեմ քրեական գործեր են սկսել շարունակվող բողոքի ակցիաների համատեքստում։ Ցուցարարները երթ են անցկացրել դեպի Վրաստանի խորհրդարան, որտեղ կրկին փակվել է Ռուսթավելի պողոտան։ Թբիլիսիի հետ միաժամանակ բողոքի 100-րդ օրը նշել են Զուգդիդիում, Բաթումում, Քութայիսիում և Թել Ավիվում։ Այսօրվա համար այսքանը, կհանդիպենք երկուշաբթի։